լավերին այդպես հեշտ մի կորցրեք։ Մարդիկ, ովքեր որ ձեր շուրջն են, ձեր մտերիմն են, ձեր կողքին են, թե ուրախության եւ թե տխրության պահերին, եւ շատ ու շատ անգամներ համոզվել եք, որ այդ մարդիկ բարի են, ազնիվ են, վերջ ի վերջո լավ մարդիկ են ուղղակի, այդպիսի մարդկանց հեշտությամբ մի կորցրեք, որովհետև աշխարհում չարությունը շատ շատացել է եւ այլևս այդքան հեշտ չէ բարի ընկերակցություններ ունենալ։ Մի փոքր հեշտ է այս առումով Աստծո եկեղեցի հաճախողների համար, որովհետև շատ մարդիկ Աստծուն հանդիպելով իրենց կյանքը նվիրում են Տեր Հիսուս Քրիստոսին եւ նրա գործին, եւ Տերը կատարելապես փոխում է այս մարդկանց, վերափոխում, դարձնում է բոլորովին նոր արարած, քրիստոսանման բարի գործերով։ Աշխատեք, որ երբ որ համոզված եք մարդու բարության, ազնվության, անկեղծության վրա, մի կորցրեք այդպիսի մարդկանց։ Մարդու սիրտը, հոգին շատ նուրբ է, ու երբ որ բարի ու ազնիվ մարդուն մի անգամ, երկու անգամ եւ ավելի անգամ վիրավորում ենք, այդպիսի մարդիկ հեռանում են մեր կյանքից եւ այլևս չեն վերադառնում։ Թեպետ ներում են, բայց այլևս չեն վերադառնում։ Թող Աստված օրհնի, որ ամեն մեկս հասկանանք, խորապես ըմբռնենք այս ամենը եւ մեր շրջապատում միշտ ունենանք բարի մարդկանց։